դուք աշխարի բոլոր ծագերից ժամանել եք Հայաստան աշխար մեր կյանքի ամենադժվար ու ամենաբարձ ժամանակներում եւ այդ ամենը ձեր սրտում պարուրած ծրարած այս մեծ հոգեոր ճանապարհորդությունն եք կատարել միասին սիրտ սրտի գլուխ գլխի աչք առ աչք Ձերքերը բռնած ամուր կերպով խորելու, մտածելու, աղոթելու, միասին սիրո ճաշ բաժանելու, վերահաստատելու նաև այն հավատարմությունը, որ դուք ձեր ծառայության մեջ ամենքդ յուրաքանչյուր ձեր կոչված վայրերում հավատարմությունը վերստին հաստատելու մեր տիրոջ ուխտի նկատմամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի նկատմամբ եւ մեր ընդհանրական ազգային տեսիլքի նկատմամբ կրկնակի ուրախ եմ որ առանձնահատուկ գուրգուրանքով ընտրել եք Տավուշ աշխարհ այցելությունը մեր տները այցելելու ձեր հոգևոր խնամքին մեր բոլորի հոգևոր խնամքին սպասող մեր սիրելի հայրենակիցներին այցելելու Եվ հատուկ նպատակներ, որպեսզի հատկապես սահմանապահ այս երկար ուղին այցելեք, սկսած Իջևանից մինչև նոյեմբերյանի խորքը, եւ դուք ձեր աչքերով նաեւ տեսնեք եւ ձեր սրտով զգաք այն տարիներով համառությունը, կամքը, որ անկախ բոլոր տեսակի պայմաններից մեր ժողովուրդը դրսևորում է եւ ինքնարտահայտությունն ունի։ Ուխտը կնքել չլքելու հայրենիքը, ուխտը կնքել չլքելու իր սրբությունները, իր շիրիմները եւ իր ժառանգությունը եւ այն արյունով գնված այս մեծ սրբազան վայրը, երկիրը, որին, ինչպես միշտ ասել եմ, ավելի շատ արյունը հեղվել, քան թե ջուր։ Մենք այսօր գտնվում ենք ամենախորհրդավոր վայրերից մեկում մեր տարածաշրջանը եւ ես կարող եմ ասել ողջ հայ ժողովրդի կյանքում։ Վստահ եմ, որ ձեր հոգեոր տարիներով հոգեոր ծառայության եւ փորձառության եւ սիրո նվիրումի մեջ այս այցելությունը որոշակիորեն որոշ իմաստով կարեւոր հանգրվան կդառնա թե մղվելու էլ ավելի մեծ այն բոլոր դժվարությունները հաղթարելու, որոնք ծառացած են ձեր ծառայության մեջ եւ նաեւ միևնույն ժամանակ ընդհանրական պատկերը ձեր եւ սրտում եւ աղոթք եւ սիրո մեջ տեսնելու, զգալու, ապրելու եւ վերատեսության ենթարկելու նաեւ մեր ամբողջ առաքելությունն ու գործը։ Ես այստեղ առանձնահատուկ կերպով բոլորիդ Բարի գալուստ մաղթելով մեր Երուսաղեմի Պատրիարքությունից, մեր Կիլիկիա աթոռից, Պոլսո Պատրիարքությունից, առանձնահատուկ կերպով ուզում եմ բոլորիս անունով մեր գնահատանք ու բարի գալուստը ասել մեր սիրելի հայր Սահակին, ով այսօր ժամանել է գերեվարված Արցախից։ Մեր բոլորի մտածումների առանցք այսօր Արցախն է։ Եվ հայր Սուրբը մի տեսակ նաև մեր ժողովրդին է բերել իր հետ, այն ժողովրդին, որ մեր ընդհանրական պատիվն է փրկում այսօր, սիրելի իմ սիրելի հոգևոր եղբայրներ։ Մեր ընդհանրական պատիվը այսօր դեռ փրկվում է Արցախցի մեր սիրելի քույրերի եւ եղբայրների, իրենց հոգևորականների գլուխ ունենալով մեր Վրդանես Սրբազանին միջոցով։ Եվ առանձնահատուկ Խանդաղատանքով եմ ուզում ողջունել մեր սիրելի հայր Սահակին, իր միջոցով նաև մեր անունով, բոլորիս անունով, մեր սիրելի Արցախում բնակվող, Արցախում ապրող, Արցախում կռվող հայրենատեր սիրելի քույրերին եւ եղբայրներին։ Եվ այստեղից թող մեր ողջույնը ոսկեպարի այս Սուրբ Աստվածածին տաճարից, 7-րդ դարի տաճարից, Թող մեր ողջույնը սերը գնա Գանձասարին փակի, Գանձասարի ծամարած եւ գերեվարված մեր ողջ ժառանգությանը։ Շուշիի Ղազանչեցոցին
եւ մեր մնացած բոլոր տաճարներին ու բանկերին ու մեր սիրելի ժողովուրդ։ Մեզ համար չափազանց կարևորը այսօր այստեղ լինելը։ Ես առանց քաղաքական տերմինաբանության ուզում եմ, որ մենք հրճակենք, վերստին հրճակենք եւ հազար անգամ հրճակենք, որ սա մեր սրբազան երկիրն է, սրբազան հողն է, մեր հայրենիքն է, այնտեղ չկա անկլավային տրամաբանություն, այնտեղ չկա թշնամական որևէ ոտնձգության առջև հանձնվելու որևէ կերպով մտածում կամ ցանկություն։ Եվ սա մեր օրերի ուղակի կարելի ասել փորձակարներից մեկն է, որտեղ մենք գտնվում ենք։ Կահավասի 7-րդ դարը այս տաճարը։ Այս տաճարը ետ է բերվել 1980-ականների վերջին եւ մեծ սխրանքով է ետ բերվել։ Եվ սա վկայությունն է մեր գոյության։ Այստեղ ոստիկաններ են առևանգվել եւ սպանվել։ Այստեղ հազարավոր զոհեր են, հազարավոր անձինք են մեր սիրելի հայրենակիցներ իրենց կյանքը կնքել, զոհաբերվել։ Եվ ինչպես ասել եմ, այս սուտ տաճարը դարձել է մեր սահմանագոտու արթուն հսկողը։ Քիչ վերն են մեր թշնամիները, ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա։ Եվ մեր տղաներն են նաև արթուն կերպով հսկում, թե այս տաճարը, եւ թե ընդհանրապես մեր հայրենիքը։ Ես ուզում եմ, որ այս աղոթքը նաև լինի մեր սիրելի զինվորների եւ սպաների համար։ Ամենածանր կացության մեջ իրենք են այսօր գտնվում, առաջնագծում ապրելու։ Ուզում եմ մեր աղոթքը լինի մեր սահմանապահ ժողովրդի համար։ Մեր շնորհակալությունը խնդրում եմ փոխանցեք սիրելի համայնքների, գյուղերի մեր սիրելի ներկայություն։ Նախ այսօրվա համար մեր շնորհակալությունը ձեզ, որ հոգ եք տարել, խնամք եք տարել, մեր սիրելի հայրսուրբերի հետ ճանապարհորդել եք, եւ միևնույն ժամանակ մեր համայնքապետերին մեր գնահատանքը, ավականու անդամներին, բոլոր նրանց, ովքեր ներգրաված են եղել նաեւ այս առաքելության մեջ, հատուկ կերպով խնդրեմ, որ մեր գնահատանքը փոխանցեք նախ ձեզ առաջնորդին եւ ապա նաեւ իրենց, անշուշտ հանձնապես ես եմ կխոսեմ։ Ուզում եմ մեր քահանայիներին, մեր թեմի հոգեորականներին մեր գնահատանքը հայտնել, որ այսօրը կարողացան նաեւ այնպես դարձնել, դեռ չի ավարտվել անշուշտ, բայց այս ընթացքը, այցելությունների ընթացքը այնպես դարձնել, որ իր բոլոր տարատեսակ փոքր մեծ դժվարություններով հանդերձ դառնա սիրո ճամփորդություն եւ սիրո ավակելություն։ Եվ ձեզ յուրաքանչյուրին, սիրելի հոգեոր եղբայրներ, շատ սիրելի միաբան եղբայրներ, հավատացեք, վստահեցնում ձեզ, դուք ավելի լավ կիմանաք, որ շատ բան մեր կյանքի փոփոխության մեջ կախված է մեզանից։ Մեր անելիքը եղել է մեկը, եւ այդպես են տավուշում մենք հրճակել, որ Քրիստոսին տանենք յուրաքանչյուր հայրենի տուն, յուրաքանչյուր հայ մարդու տուն, ովքեր այս կամ այն պատճառով հոգու արգելափակում ունեն, մտքի արգելափակում ունեն, սիրո ճանաչողությունը այլը, եւ այսպես շարունակ, հավատքի տկարություն ունեն, անծանոթություն ունեն, եւ այս ամբողջ շարքը կարող եմ երկարել, բայց այսօր ամենամեծ բանը, որ դուք փոխանցում եք իրենց, եւ մարդիկ հետևում են իսկապես, ոչ միայն մեր տների մեջ, այլ ընդհանրապես հույսի փոխանցում։ Այսօր մեզ համար ամենամեծ պարգևն է դա՝ հույս։ Եվ այդ հույսից դեպի պայքար, պատասխանատվություն եւ պատվի եւ արժանապատվության վերականգնում, որ մեզ Աստվածատուրը։ Շատ օրտվեք, Աստված օգնական բոլորին։ Շատ զորանակ, շնորհակալ եմ, խոնարհաբար շնորհակալ եմ, որ ընտրել եք մեր աշխարհ այցելելու, ձեր աշխարհ այցելելու, եւ վստահ եմ, որ ձեր ներկայությունը, ոտնահետքը եւ աղոթքը
Նաև պատճառ կլինի մեծ կյանքի փոփոխության համար։ Շատ շնորհակալ եմ։ Հարցի հայտ արեցին ձեր վարձքը եւ ձեր գործակիցների բոլորի վարձքը կատարել։ Ամեն ինչ շնորհակալ եմ։